Գրեթե 1 տարի առաջ ասեկոսներ սկսվեց պատտվել այն մասին, որ Երկիչ Արամ Ասատրյանի որդիները, Երկիչներ Տիգրան եւ Արտաշ Ասատրյանները վիճել են եւ նույնիսկ ընտանիքի անդամները շփում չունեն միմյանց հետ։ Այս խոսակցությունները թերևս սկսեցին այն ժամանակ, երբ Արտաշի ու Տիգրանի ընտանիքում մեծ առիթներ էին տեղի ունենում, իսկ եղբայրները ներկա չէին լինում միմյանց խնջույքներին։ Այդ խոսակցություններին երկար ժամանակ չէին անդրադառնում եղբայրները, սակայն ամիսներ առաջ Մհեր Բաղդասարյանի տետատետ հաղորդման շրջանակներում Արտաշ Ասատրյանը խոստովանեց, որ վիճել են, այլ մանրամասներ չհայտնեց։ Սակայն Երկիչը նաև նշեց, որ դա ժամանակավոր բնույթ է կրում եւ միևնույն է, Տիգրանը իմ եղբայրն է եւ ես ամեն օր աղոթում եմ նրա համար եւ վստահ եմ նույնն էլ ինքն է անում, ասել էր Արտաշը։ Երեք Արամ Ասատրյանի մահվան 16-րդ տարելիցն էր, Տիգրան Ասատրյանը լուսանկարներ էր հրապարակել, որտեղ պատկերված են երկու եղբայրները եւ նրանց որդիները, իսկ լուսանկարներին կից վերջինս գրել են. «Արամ պապի սիրելի թորնիկներ»։ Այս լուսանկարներից կարելի է ենթադրել, որ եղբայրների միջև եղած տարաձայնությունը կարծես թե հարթվել է, քանի որ սա նրանց առաջին համատեղ լուսանկարներն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։